Մենք երեխեքին ենք վստահում։ Հետո գնում ենք բանակին ենք ասում, ես այս բանակում էդ էլ հնդածս ես հասկանում։ Բանակում ինչը լինում է, բոլորս հարձակվում ենք պաշտպանության նախարարության վրա։ Հա լավ, 1, 2, 3, 4, 10, հետո երբ որ ուսումնասիրում ես, կարդում ես, կարդում ես, կարդում ես, կարդում ես, կարդում ես, հետազոտություն ես պատվիրում, հարցում ես, մեկ էլ ասում ես՝ մի րոպե, բայց այս պրոբլեմներից ոչ մեկը բանակում չի ձևավորվել։ Ոչ մեկը։ Այդ բոլոր պրոբլեմները քաղաքացիական կյանքից սենց կտոր, կտոր, կտոր գալիս են, միտեղ են, փազլի կտորները միտեղ հավաքվում են, եւ փազլը հավաքվում է։ Շատ պարզ տրամաբանությամբ, շատ պարզ պատճառաբանությամբ, ու մենք սա չենք հասկանում։ Գնում ենք, ասում ենք, էս անենք բանակում, բանակում անել արդեն ուշ է, ժողովուրդ ջան։ Բանակում էլ չենք կարա բան անենք, պետք է մանկապարտեզում, դպրոցում անենք։ Բուհում պետք է անենք։ Բանակում էլ իր հերթին, սա չի նշանակում, որ այնտեղ, բայց իրականում տենց է։ Իրականում տենց է։ Ես մի անգամ բանի ժամանակ, կառավարության նիստի ժամանակ կարծեմ խոսեցի դրա մասին, համենայն դեպս նախարարին ես մեր դպրոցականների իմացությունը այո, բայց ֆիզիկական եւ հոգեբանական պատրաստվածության մակարդակը, հոգեբանական պատրաստվածության մակարդակը։ Դեպքեր ա լինում, չէ, որ ուզում ենք հասկանանք, լավ, ինչի է այդ ամեն ինչը տեղի ունեցել, ինչի է տեղի ունեցել։ Եվ հասկանում ես, որ մեր երեխաները դպրոցից դուրս են գալիս հոգեբանական պատրաստություն չունենալով, կյանք են մտնում հոգեբանական պատրաստություն չունենալով, հոգեբանորեն թույլ լինելով, թույլ կամքով։ Դե եկեք չասենք սա։ Եկեք չասենք սա, բայց ինչքան կլինի չասել սա։